Ամիստայատան բացված շարունակվում է դատանի դատով Տիգրան Սիմոնյանի կարգապահական պատասխանության ենթարկելու հարցի վերաբերյալ միջնորդության քննարկումը։ Մենք նախորդ դատական նիստը հետաձգել ենք միջնորդության, Տիգրան Սիմոնյանի միջնորդության, որով միջնորդները որոշակի փաստեր թղթեր ներկայացնում դատարանին։ Միջնորդության նախ ովքեր են ներկայացել նիստին, ասեք, անցնենք առաջ։ Հանաբանակ այդ խնդրին, ուրեմն անձերը պարզակ կշտելու կարիք չկա, դուք էլ յազրագրեք, թե պարզապես որպես անձան ենք ունեն պրակտիկան, քանի որ նախագահն է հանձնաժողովի հանձնարարությունը տալիս, տեղում եթե միասին մասնակցում են, դրանից առանձին փաստ։ Ուրեմն այստեղ կազմը խորհրդի նախագահության չիչորյանի նստեք։ Խաչատուրյան, Մակյան, Մխիթարյան, Բերկմեզյան և Ստեփանյան, կազմի դեմ ուղազորը միջնորդություն չունե։ Դուք, պարոն Մարաբյան, ստացել եք պարոն Տիգրան Սիմոնյանի միջնորդությունը, ուղարկել եք ձեզ, այսա միջնորդության հետ կապված քննարկում կան, նախ միջև քննարկումը ասեմ, որ Տիգրան Սիմոնյանի հետ նստեք մի վարկյան։ Նախ բացի են, որ այսօր նորից հեռախոսով կապնվել են, նաև ասեմ պաշար ծանությունը կա անձամբ Սիմոնյանն ստացել ծանությունը, բայց այսօր ինչ հատ է ունեցել Շիլաջանը մեր աշխատակիցը այսօր ժամը 11:26-ին 098-98-82 համարից հեռախոսազանգ է կատարել 055-018-001 հեռախոսահամարի և հեռախոսազրույց է ունեցել վերաքնքի քրեական դատանի դատավոր Տիգրան Սիմոնյանի հետ։ Տեղեկացրել եմ, որ հեռախոսացույցի ժամանակ Տիգրան Սիմոնյանն հաստատել որ ստացել է հուլիսի 18-ի հրավիրված նիստի ծանոթագիրը, այդտեղ քանի որ ունի հրավիրված նիստեր ծանրաբեռնված, ուստի չի ներկայանալու հրավիրված նիստին։ Հեռախոսազրույցի ժամանակ նաև դատավոր Սիմոնյանն այդտեղ իր կողմ ներկայացած միջնորդությունը պնդում է ամբողջությամբ, չնայած այն հանգամանքին, որ դատական դեպարտամենտի կողմից արդեն իսկ տրվել է պատասխան այն մասին, որ Դատական դեպարտամենտը դատավոր Սիմոնյանի կողմից պահանջված տեսակի իջակագրություն չի վարում։ Այս պահին այսքանը, հիմա մենք անցնենք միջնորդության քննարկման նախ կողմի պարոն Մարաբյան, դուք ինչպիսի դիրքորոշում եք Սիմոնյանի չներկայանալու հետ կապված և նրա չներկայանալով ինչ շարունակելու հետ կապված։ Ասաց, դա պարոն Սիմոնյանի իրավունքը է։ Իհարկե ասեմ, նաև միջնորդություն չկա հետաձգելու, իր մասնակցություն շարունակել է ծելացին։ Պաշար ծանոթված լինելու պայմաններում կարող ենք շարունակել, ամենայն դեպս այս պահին, հաշվի առնելով, որ նաև պարոն Սիմոնյանը միջնորդությունը ներկայացրել վարձակալական դատական խորհրդին և ես նախորդ նիստի տեսագրությունը դիտել եմ, նաև վերծանումներ ենք իրականացրել և տեղյակ եմ, որ նաև նիստը հետաձգվել է, որպեսզի միջնորդության վերաբերյալ հանձնաժողովի դիրքորոշումը ներկայացնի։ Այդ առումով այս պահին խոչընդոտ չեմ տեսնում, որպեսզի նիստը շարունակվի, մենք ներկայացնենք պարոն Սիմոնյանի ներկայացրած միջնորդության վերաբերյալ մեր դիրքորոշումը, եթե խորհուրդը կգտնի նպատակահարմար, այնուհետև մենք հրապարակենք մեր միջնորդությունը դատավորին պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ, որից հետո ըստ անհրաժեշտության, եթե դատավորը ցանկություն կունենա լրացուցիչ պարզաբանումներ կամ բարձրագույն դատական խորհրդին կհետաքրքրի դատավորի պարզաբանումները մեր կողմից նրան վերաբերող խախտման հետ կապված, արդեն տեղում որոշենք նիստը շարունակել կամ ավարտելու հետ կապված հարց, որտեղ ցանկալի կլիներ դատավորը ներկայանալ, մենք էլ ունենք որոշակի հարցեր, հատկապես միջնորդության մեջ ներառված կամ արծարծված շատ հարցերի հետ կապված։ Բայց խնդիր չեմ տեսնում, եթե դատավորի իրավունքից չի ցանկանում օգտվել ներկայացնել դատական նիստի շարունակին անձնական մասնակցության։ Խորհրդի դիրքորոշում ստեղ կանցնենք դիրքորոշում։ Ես մի հաստատել եմ բնակչության, ես երբ այդ հետ հեռախոսազրույցը պարզ եմ։ Այսօր ժամը 11:26-ը։ Ես երբեք ստացել ծանոթագիրը։ Ծանոթագիրը ստացել է աննա հետո ստացել։ Ֆաթովը ստացել է։ Շարունակենք։
Պարոն Սիմոնյանին չենք վերագրում պարզապես դատական ակտ ուշացնելու
ha, ararki qatarum. Մենք ասում ենք կալանքի վերցվել է բանավոր առանց որոշման եւ 28 օր դրսում եզրափակիչ մասն է։ Չի իմացել ինչ պատճառներ ա դրվել իր կալանքի հիմքում։ Ընդ որում փաստաբանը առնվազն երկու անգամ դիմել է պարոն Սիմոնյանին, խնդրել է որոշել, որպեսզի իր վստահորդին պարզաբանի խափան միջոց կալանք ընտրելու հիմքերը պատճառները, որը կոնվենցիոն իրավունք է, որը սահմանադրությամբ ամրագրված իրավունք է եւ այլն։ Վերաքննիչ դատարանի բոլոր դատավորների հետ, ովքեր որ խափան միջոց են ընդնում վերջին մի քանի ամիսներին, դրանից առաջ նաեւ ես ինքս եւ բոլոր դատավորները, մենք քննարկման առարկա ենք դարձրել, արդյոք այդ խաղված կասվածը կալանքի որոշում կայացվել են, թե ասեմ, ուրեմն եզակի դեպքեր են եղել, երբ որ խաղված կետը դատավորի կողմից կալանքի կիրառելու վերաբերյալ հաջորդ օրը տրվել է ամբողջական որոշում, երբևէ որևէ դատավոր զուտ խաղվածքի հիման վրա անձին կալանքի չի վերցրել մեկ ամիս մոտավորապես ձգելուց հետո որոշում տվել։ Այս պրակտիկան ես անձամբ տիրապետում եմ, կարող եմ դա հաստատել, եթե դա էական նշանակություն ունենա։ Հետևաբար միջնորդությունը առհասարակ կապ չունի այն խախտման հետ, որը որ վերագրվում է։ Կներեք, պարոն Սիմոնյան, հենց դա էր ուզում ասում, կա ես հետ եմ ասում, ես ընդունում եմ, որ կան բազմաթիվ դատավորներ, մեկ երկու դատավոր կարող են համակարգում երևի թե վկայակոչել, ովքեր որ ուշացումներ կարող է չունենան կամ քիչ ունենան, բայց ուշացումներ գոյություն ունեն։ Խնդիրը նա է, թե ինչին են վերաբերում ուշացումները, որ դատական ակտերն են ուշտրվում, երբեք որևէ դատավոր անձին նիստերի դահլիճից արգելանքի վերցնելուց հետո մի ամիս չի որոշում ուշացրել, ինչ որ հիմա մենք վերագրում ենք։ Եթե մենք սա ենք ուզում հասնենք, ես կարող եմ իմ անձնական դիտարկումները, որին ես տեղյակ եմ վերակնիչ դատարանում աշխատելու, ներկայացնեմ։ Հետևաբար միջնորդությունը բավարարելու կարիք չկա, այն փաստերը, որը որ փորձում է հիմնավորել պարոն Սիմոնյանը, որ բոլորը ուշացնում են, այո, բոլորը ուշացնում են։ Այն, որ դա համակարգային խնդիր է, այո, մենք դա գիտենք, որ համակարգային խնդիր է, բայց հիմա ինչ ա ստացվում, ինքը փոխանակ, ինքը չի ժխտում, որ խախտումը թույլ է տվել, ինքը ասում է, քանի որ բոլորը խախտում են թույլ տալիս, հետևաբար ես պիտի խախտում թույլ տամ եւ դրա համար պատասխան չպիտի տամ, եւ գումարած ինքը հանձնաժողովին էլ հնարավորություն չի տալիս, գոնե պարզաբանում ներկայացնեն, միգուցե հանձնաժողովը հաշվի առնելով իր բալիկների քանակը, ծանրաբեռնվածությունը եւ այլն, որոշում կայացներ բալիկով բարձրագույն դատական խորհուրդ չդիմել։ Այդ ամբողջ խնդիրը նրա մեջ է, որ ինքը նաև մեզ ա զրկել այս վարույթի շրջանակում հստակ դիրքորոշում արտահայտելու հնարավորությունից։ Ինքը ընտրել է ոչ թե իր թույլ տված խախտումը ընդունելու կամ հերքելու ճանապարհը, այլ ընտրել է կեղտոտ մի այլ ճանապարհ, որ հանձնաժողովի մեղադրումը թիրախային իրեն հետապնդման ենթարկվում է։ Համարաբերական խնդրեմ, բարերի մեջ ուշադրեք, բարերը պարագաբար։ Չէ, ես իրա օգտագործած բարերը։ Դե դու չասիք իրա օգտագործած, ասիք։ Որովհետև ցանկալի կլիներ ինքը ներկա լիներ, որ տպավորություն չստացվի, որ իրա բացակայությամբ ենք ասում։ Ես չեմ էլ ուզում նույն տերմինաբանությունը շատ օգտագործեմ, որովհետև կարծում եմ մենք չպետք է իշնենք այդ աստիճան, որպեսզի հանդարտ վիրավորանքով արձագանքի միջնորդությունը։ Միջնորդությունը կարծում եմ, որ անհիմն է, ենթակա է մերժման, որովհետև այն փաստը, որ դատավորներ կան, ովքեր ուշացնում են դատական ակտերը, դա հանձնաժողովը ընդունում է, բայց դա բացառապես չի կարող չեզոքացնել պարոն Սիմոնյանի կողմից կարգապահական խախտում թույլ տալու հանգամանքը, եւ չի կարող այլ դատավորի կողմից դատական ակտ ուշացնելը բացառել նրա կարգապահական պատասխանատվությունը։ Այսքան։ Պարոն Արաբյան, հանձնաժողովը ի պաշտոն է պարտավորը ձեռք բերել բոլոր հնարավոր ապացույցները, որպեսի հիմնավորի իր կողմից հարուցված վարույթի օրինականությունը կամ ասենք հիմնավորվածությունը ապահովի։ Այդ ասեք, դուք որևէ հատկապես իմանալով դատավորի մտահոգությունները, դուք որևէ գործողություն արել եք, որպեսի ստանաք և ինքը պատասխան չի ներկայացրել, բայց այդուհանդերձ դուք լսեցիք նախորդ նիստում
Եվ այս միջնորդության բովանդակությունից էլ պարզ է, թե ինչն է մտահոգում դատավորին։ Այդ դուք որևէ գործողություն ձեռնարկել եք, որպեսզի փարատեք իր մտահոգությունները կամ առավել հիմնավորեք ձեր միջնորդությունը։ Տեսեք, ինչ-որ մի բան անեք։ Շնորհակալություն, տեսեք, նախ մենք չգիտեինք, որ ինքը նման մտադրություն ունի, իր արար կարդարացնելու համար, ինքը ասում է բոլոր դատավորների վիճակագրությունը անեք, տեսնենք խախտում թույլ են տվել, թե որ, եթե թույլ են տվել, ուրեմն խախտումը իրավաչափ։ Մենք չենք իմացել, որ նման փաստարկ կարող է լինել։ Հետևաբար, այս փուլում, երբ որ արդեն մենք միջնորդությամբ դիմել ենք բարձրագույն դատական խորհուրդ, այլևս լիազորություն չունեին ուսումնասիրություն անելու դատարանի վարույթում գտնվող վարույթով, դատավորի ծանրաբեռնվածության և այլ հարցերի հետ կապված։ Մենք առավելագույն այս պարագայում որպես կողմ կարող ենք միջնորդություն ներկայացնել, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդը, եթե կբավարարի, պահանջեր ընդդեմ։ Բայց սրա կարիքը մենք չենք տեսել այնքանով, որքանով որ։ Ուրեմն անձի իրավունքի պաշտպանության տեսանկյունից բացարձակ նշանակություն չունի, թե այլ դատավորներ, դատական ակտեր ուշ են տրամադրում, թե ոչ։ Եթե անձին ազատությունից զրկում է դատարանը և 28 օր անձը չգիտի, թե ինչ հիմքերով, ինչ պայմաններով, ինչ պատճառաբանությունով ինքը ազատությունից զրկված, սա որևէ նշանակություն չունի, որ վերակնդրիչ դատարանի մեկ այլ դատավոր ևս, ասենք, խախտում է թույլ տալիս դատական ակտ ուշ ուղարկելու։ Եվ որևէ արդարացում այս արարքի համար այս պարագայում մենք անձի տեսանկյունից չենք կարող ներկայացնել։ Եթե անգամ ծանրաբեռնվածությունը որպես փաստարկ վերցնենք, դիցուն եվրոպական դատարանի տեսանկյունից եթե նայենք, եվրոպական դատարանը ասելյա պետություն ապահովի, անձի իրավունքի խախտումը երբեք չի կարող պատճառաբանվել նման վարքագծում։ Սա մեկ, երկրորդը, ես ինքս, քանի որ բոլոր դատավորների հետ ունեմ նորմալ փոխհարաբերություններ, շփվում եմ բոլորի հետ, զրուցել եմ, արդյոք քաղվածքով որևէ մեկը կալանավորում է, թե ոչ։ Բացի պանոս Սիմոնյանից, որևէ այլ դատավոր քաղվածքի հիման վրա կալանքի որոշում չի կայացրել։ Քաղվածքի հիման վրա ազատում են կալանքից անձը։ Երբ որ անձը նիստերի դահլիճում է, դատարանը տեղում ազատում է անձին արձանագրային որոշման, եթե անձը չի ներկայացվել դատարան, ազատելու որոշում կայացնելու դեպքում, դատարանը իր արձանագրային որոշումից քաղված կա ուղարկում քրեակատարողական հիմնարկ, ասելով, որ անձին ազատեք, որովհետև որոշում ենք կայացրել ազատելու մասին։ Այլ պարագայում, եթե որևէ դատավոր կայացրել է որոշում անձին կալանավորելու առաջին անգամ վերակնդրիչ դատարանում, բոլորը միաբերան հայտնում էին, որ հաջորդ օրը մենք որոշումը տվել ենք։ Այսինքն երրորդյա ժամկետը վերակնդրի ժամկետը դատավոր չեմ ուզում անունը նշել, ինքը նշեց, որ ունեցել է երկու դեպք, երբ որ հաջորդ օրը է տվել, այդ օրը երբ որ որոշումը բավարար է, ասում է, գիշերը նստել գրել եմ, հաջորդ օրը որոշումը զանգարել եմ, եկել արձեր եմ վերցել եմ, որպեսզի մարդը տեղյակ լինի։ Ավելին ասեմ, ես տեղյակ եմ նաև այն հանգամանքից, որ պարոն Սիմոնյանի կողմից քաղված տալի հիմքով կալանավորելու վերաբերյալ, դեմ վճռաբեք դատարանն էլ վարույթներ ունի, որտեղ փաստաբանները բավականին շատ են դժգոհում ես երևույթից, որ միակ դատարանն է, որը կալանքա կիրառում, քաղվածքի հիման վրա։ Ու ինքը համակարգային է դարձել։ Որևէ այլ դատարան կալանքը կիրառողը հենց ինքն է։ Այ մենք արդեն ասում ենք, ասենք ես միջնորդի դուրս արդեն հիմնավորումներին ենք ասում, միջնորդության ասենք միջնորդության, էլի, որտեղ մտնում ենք միջնորդության դաշտ, ես բայն արդեն միջնորդության հետ կապվածը խնդրում։ Միջնորդության հետ կապված պարոն Մարագին, տեսեք նշեցի, որ զրպարտումը դատավոր է, այնուամենայնիվ արդյոք ընդունում եք, որ կարելի է խտրականության մասին պնդում անել առանց զրպարտելու հանձնաժողովի։ Ասենք ներկայացնի, որ ուրիշների դեպքում նույն մոտեցումը չի, իմ դեպքում այս մոտեցումն է, բայց առանց զրպարտելու, էլի։ Սխալ լինի, բայց ես չի, որ զրպարտելու։ Ես ինչի զրպարտությունը օգտագործեցի, հաշվի առնելով, որ պարոն Սիմոնյանը փաստարկ ընդունում, որ նմանատիպ խախտում թույլ են տվել այլ դատավորներ, բայց վարույթներ չեն հարուցվում, բայց ինքն է թիրախավորում։ Ես դրա համար սկզբից նշեցի, որ վերակնդրիչ դատարանի այլ դատավորների նկատմամբ ևս նման հիմքերով վարույթներ են հարուցվել և խարճվել։ Ինքը տեղյակ չի դրա մասին, հետևաբար զրպարտություն ասելով ես սա նկատում եմ։ Եվ զրպարտություն ասելով նա նկատում եմ, որ ինքը տեսեք ինչ փաստարկ կա դեր։ Ինքը նշում է, որ
Կարծում եմ ժամանակն է ստուգելու եւ զտելու գործընթացը տարածել այն դատավորների նկատմամբ, որոնք հավանաբար առաջնորդվում են երկակի, դուցե եւ բազմակի օգտագործման ստանդարտներով։ Իրենք իրենց նույնական առարկի համար չեն ենթարկվում որևէ պատասխանատվության։ Իսկ տիրախային կերպով անհրաժեշտ ժամանակահատվածում եւ որոշակի իրադարձություններից հետո, այս մասին եւս կխոսվի դատական նիստի ընթացքում, քանզի գերծ անհրաժեշտության պայմանավորված իմ կողմից բազմաթիվ այլ արդեր նույնպես ցավոք ուշացմամբ են ուղարկվել, սակայն 4 ամսվա ընթացքում որևէ վարույթ չեն հարուցվել։ Իմ կարծիքով քաղաքական, անձնական կամ խմբային շահերով պայմանավորված հարուցվել է սույն վարույթը։ Եթե պարոն Սիմոնյանը հետո շարունակում է, հա, ասում է, կարծում եմ պետք է հետևողական լինենք եւ պարզենք այս արերևույթ շինձու գործընթացի հնարավոր կազմակերպիչներին, խաղաղարներին կամ տիկնիկավարներին։ Այսինքն այս ձևակերպումներն են, որ իմ համար շինձու են, բան է, զրպարտություն են համարվում։ Եթե ինքը պարզապես նշել, որ այլ դատավորներ եւս ուշացմամբ են ուղարկել, բայց նրանց նկատմամբ վարում չի հարուցվում, մենք այս ձևակերպումը չենք տալիս, բայց ինքը բերում է քրեայիրավական գնահատականներ առնչեցնում մեր գործունեության հետ կապված, որ մենք քաղաքական խմբային շահերով ելնելով ինչ-որ մարդկանց պատվերն ենք կատարում իրա նկատմամբ։ Այս սրանա վերաբերում իմ ձևակերպությունը ասածը։ Եվ երկրորդը ինչն է այստեղ ամենակարևորը։ Պարոն Սիմոնյանը, եթե հստակ տիրապետեր կարգապահական վարույթ հարուցելու պրոցեսին, ինքը պիտի առնվազն իմանար հանձնաժողովը ով է, ինքնուրույն որևէ դատավորի գործունեությունը չի ուսումնասիրում, որպեսզի ուսումնասիրության արդյունքները վերցնի և որոշի։ Հիմա ստացվել է մի իրավիճակ, որ 2 ամսվա ընթացքում պարոն Սիմոնյանի վերաբերյալ ստացել ենք 10-ից ավել հաղորդ։ Չէ, ասած նայա, որ այն դատավորի վերաբերյալ հաղորդում չի եղել։ Դու սա գալի, այսինքն հարցին եմ առնում, պարզապես այլ դատավորի վերաբերյալ հաղորդում չի եղել, որ մենք չենք գնահատել, պարոն Խաչատրյան։ Եթե լինեին գնահատել, ունեցել ենք 2 այլ դատավորի, ելի միջդատական վարույթի գործերով դատավորների վերաբերյալ հաղորդում, հանձնաժողովը հարուցել է կարգապահական վարույթ, ելի կալանքի վերաբերյալ գործով, դատավորը ներկայացրել է հստակ պատճառաբանություն, առողջական խնդիրներ ունեցել, ներկայացրել է բժշկական փաստաթղթեր, հանձնաժողովը գնահատել է, որ խախտումը կա, բայց հաշվի առնելով այս օբյեկտիվ իրավիճակը եւ այլն, նվազ կարևորության հիմքով կարճել է վարույթը։ Այդ դրանով էլ պայմանավորված իմ ասածը զրպարտություն, որովհետեւ ինքը չտիրապետելով մեր գործունեությանը, որտեղ ինքը գաղտնի պրոցեսը համարական համարապակեն դեպքում այլ արցել կա համարական կանդերքում խորդ հերանը խորձակցական սանակ ուշնորդում կինակրդանք։ Վարսագույն դատական խորորսեց, վրակիշկերական դատանի դատավոր, դիկնան Սիմոնյանի ուշնորդությունը մեր ժել։ Եմ շահամարդներ միստը, նախասեմ ողմին հանձնաժողովի անդամների վերաբերում, եթե դուք Հայաստան Հանրապետության դատական օրենսգրի համագրական օրենքի 151.5-ով դատավորի բարենավելու հետ կապված նոր հանգամանքում է կարող ներկայացնել կանոն ամուսնություն։ Ես հայտնի չեմ որևէ հայտի։ Մեր դեպքում խնդրում ներկայացեք ձեր որոշման տեքստը։ Համարական ժամանակ հնարավորության համար այո, ես շատ կարճ եկա, շատ կարճ ժողովրդությունը չասի։ Շատ կարճ, անգամ 3 նախադասությունով կարող եմ ավարտել։ Ահա 3 տեսնակ, մենք հաղորդում ենք ստացել փաստաբանից, որ պարոն Սիմոնյանի մոտ քննվել է խափան միջոց կալանքը մերժելու վերաբերյալ առաջայացյանի դատարանի դատական ակտի դեմ ներկայացված դատախազի բողոքը, որի քննության արդյունքում պարոն Սիմոնյանը որոշում է կայացրել բավարարել բողոքը և անձի նկատմամբ ընտրվել է խափան միջոց կալանք, որից հետո անձը վերցվել է արգելանքի, սակայն դատական որոշումը չի տրամադրվել կողմի։ Կողմը 3 անգամ դիմումներ է ներկայացրել դատավորի խնդրելով որոշումը տրամադրել, որովհետև հայտնել է, որ իր վստահորդի հարազատները պահանջում են պարզաբանել, թե ինչի համար է անձը կալանավորվել, ինքը չունենալով որոշում չի կարողացել պատճառաբանել։ Այո, պարզաբանել, թե հաստաբանի մասին խոսքը։ Դրանից հետո դիմել է հանձնաժողով, հանձնաժողով ուսումնասիրելով ներկայացված դիմումը, ուսումնասիրելով դատական համակարգ ծրագիրը, որը որ հասանելի է հանձնաժողովին, պարզել ենք, որ իրականում
28 օր հետո է տրվել որոշումը, հարուցվել է կարգապահական վարույթ եւ ներկայացվել է դատավորին, որպեսզի պարզաբանում ներկայացնի դրա հետ կապված։ Հանձնաժողովը որևէ պարզաբանում չի ստացել, որևէ բացատրություն չի ստացել, որևէ նյութ չի ստացել։ Եվ մենք մեր ձեռքի տակ եղած տեղեկությունները, տվյալները բավարար համարելով որոշում ենք կայացրել միջնորդությամբ դիմել բարձրագույն դատական խորհրդին պատասխանատվության ենթարկելու նպատակով։ Այսքան։ Բանա։ Կամ ծեր։ Պան Մարադյան, դուք նշեցիք, որ որոշումը հրապարակվել է եւ տրվել է որոշման քաղվածք, ճիշտ եմ հասկանում։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ ձեր մոտ խախտումը որպես կարգապահական խախտում արձանագրվել է որ հանգամանքը, որ ինքը տվել է քաղվածք, հա, որոշման փոխարեն, թե որ ժամկետն է երկար տևել, մինչև որոշումը ըստ էության տվել է։ Լսեք, նախ առաջինը մենք արձանագրել ենք, որ քաղված դատավարական փաստաթուղթ գոյություն չունի։ Քաղվածքը ինքը միշտ լինում է ինչ-որ որոշում, որից տրվում է դուրս գրում արվում եւ տրվում է կողմին։ Հիմա առաջի խախտումը նա է եղել, որ դատավորը դատական նիստի ժամանակ հրապարակել է որոշում, այնուհետև որոշումից քաղվածքա տվել, որը որ ամբողջ տեքստը չի հրապարակվել, պարզապես ներածական եւ եզրափակիչ մաս։ Սա առաջինը, որ ոչ դատավարական փաստաթուղթ է տրամադրվել, որի հիման վրա անձը վերցվել է կալանքի։ Այստեղ նաև քրեակատարողական հիմնարկի խնդիրը կա, թե քաղվածքի հիման վրա ինքը ինչպես է անձին վերցնում կալանքի։ Դա հաջորդ հարցն է լինի։ Երկրորդը խախտման հետ կապված։ Երկրորդը մենք ինչ ենք ասում, թե կոնվենցիայով, թե սահմանադրությամբ անձը, երբ որ ազատությունից զրկվում է, պարտադիր պահանջը անհապաղ պետք է տեղեկացվի պատճառների մասին։ Դրանով պայմանավորված մենք ասում ենք անձին 28 օր զրկել է իրեն ազատությունից զրկելու պատճառները իմանալու իր իրավունքը։ Սա երկրորդ խախտումը։ Եվ երբ որ մենք վերագրում ենք դիտավորությունը նաև այն առումով, որ 3 անգամ կողմը դիմել է դատավորին, խնդրելով տրամադրել որոշումը ի վերջո խնդիր է առաջացել պատճառները իմանալու վերաբերյալ։ Այս ամբողջության մեջ է մենք գնահատել։ Եվ որպես հետևանք նաև որ իրավունքը չի կարող իրացնել բողոքարկման առաջիացանի դատարան հնարավոր միջնորդություն ներկայացնի, որպեսզի այլ ընտրանքային խափան միջոց քննարկի, որտեղ չկա որոշում։ Դուք նաև նշեցիք, որ եղել են այլ կարգապահական վարույթներ նմանատիպ, հա, խախտումների հետ կապված, որոնք ձեր կողմից կարճվել են, ճիշտ եմ հիշում։ Տեսեք, ոչ թե եղել է, որ քաղվածքով է կալանք տրվել, ունեցել ենք դատական կալանքի վերաբերյալ նիստը ուշ նշանակել եւ որոշումը մոտ 45 օր հետո է հրապարակվում։ Այսինքն արդեն մնացել է կալանքի ժամկետին 15 օր, դատավորը նոր քննում է իր բողոքը։ Երբ որ մենք ուսումնասիրեցինք, տեսանք, որ դատավորը իրականում դե համակարգում էլ այնտեղ լրացված էր 15-րդ օրն է նիստ նշանակել, խախտվել էր պահանջը, որ երրորդ ժամկետում պիտի լիներ։ Սա պարզեցինք, որ իրականում արկա է եղել, պարզապես համակարգում չի եղել, որտեղ որոշումը կա։ Նիստը մի անգամ հետաձգվել է դատավորի կողմից խորհրդակցական սենյակ լինել, հետո կորոնավիրուսով է հիվանդացել դատավորը, որից հետո հաջորդ նիստին չի ներկայացել կողմը եւ ինքը վերջնական քննել եւ որոշումը տրամադրել է։ Մենք այս ամբողջը նաեւ ինքը 40 օր հետո էր քննել, որոշումը կայացրել էր եւ որոշումը տվել էր։ Այնպես չէ՞ լուծ ամիջապես հետո, հա։ Այո, այնտեղ որոշում տրամադրելու խնդիր չկար։ Մենք այնտեղ քննարկել էինք, որ ինքը ուշ էր քննել։ Նաեւ դատավորի ծանրաբեռնվածությունը, որ 150-ից ավել վարույթներ կա իր մոտ, եւ այդ հիվանդություն եւ այլն եւ այլն, ամբողջը մենք գնահատելով արձանագրել ենք, որ խախտում կա, բայց հաշվի առնելով այս օբյեկտիվ հանգամանքները, առավել եւս նաեւ վճռաբեկ բողոքեր ներկայացվել, վճռաբեկ դատարանը չեր ընդունել վարույթ, այսինքն դատարանի որոշումը թե ուշ էր քննվել, բայց դա ստացվել էր, որ օրինական է, դեպաբար անձի իրավունքի խախտում որպես հետևանք չէր արձանագրվել։ Այս պարագայում լրիվ ուրիշ իրավիճակ էր։ Ես ունեցել եք, որ ուշացմամբ որոշումը տալու հետ կապված լինի ուղղակիորեն կարգապահական վարույթարուցելու դիմում այդպեսի։ Տեսեք, մենք ունեցել ենք մեկ այլ դատավոր ելի միջդատական վարույթի հետ կապված, երբ որ ինքը կալանքի դեմ բողոք է քննել, կալանավորված անձի վերաբերյալ, եւ դատավորը մերժել էր։ Մերժելուց հետո քաղվածք չէր տրամադրել, որ ինքը մերժվել է,
Փաստաբանը հաղորդում էր ներկայացրել, ասում էր ձևավորված պրակտիկա կա գոնե խաղվածք են տալիս, դատավորը դա էլ չի արել։ Ինչ է կարել։ Մենք դա քննարկել ենք, խախտում ենք էլի արձանագրել, բայց քանի որ այլևս իրավական հետևանք չի եղել, այնտեղ ժամկետը երկարացվել է։ Դրա հիմքով մերժել ենք խախտում արձանագրել նվազ նշանակության հիմքով։ Իսկ երբ է տվել որոշումը։ Ինչքան ուշացած։ Մենք դա չենք քննարկել, երբ ա տրվել, որովհետև այստեղ ինքը ամփոփող էր թողնել խափանմիջոց կալանքը, երբ որ արդեն դատարանը որոշում կայացրել, մենք հաղորդումը ստացել ենք, այդ անձի երկամսյա ժամկետը ավարտվել էր։ Այսինքն պարզապես կողմը ներկայացրել էր հաղորդում, որ երկարացվել է կալանքը եւ այլն, բայց որոշում դեռ չենք ստացել։ Հաճիշտ ասած ես միջնորդություն ունեմ։ Պարոն Արաբյան, ձեր խոսքում նշեցիք, որ այլ նման դեպք չի, երևի սխալ կամ ճիշտ տպավորվեց, խնդրում եմ ուղեք։ Այլ նման դեպք չեք հայտնաբերել, որ պրակտիկայում քաղվածքով, դատարանները քաղվածքով մարդ կալանավորեն, ճիշտ եմ հասկանում։ Մեր հաղորդումներում մենք չենք ստացել նման բողոք։ Սա եզակի բողոք է, կարող է օբյեկտիվորեն գոյություն ունենա, ես դա չեմ կարող հերքել, բայց հանձնաժողովում ստացված բողոքները բացառապես պարոն Սիմոնյանի կողմից տրված քաղվածքին վերաբերել, ընդ որում սա եզակի դեպք է։ Եղո, մերսի։ Բայց դուք լրացնեմ էլի հարցը, չեք քննարկել, բայց տեղյակեք չէ, որ նման պրակտիկա կա։ Տեսեք, ես նման պրակտիկա ասեցի, ես վերաքննիչ դատարանի, դատավորների հետ եմ զրուցել, ովքեր որ քննում են կալանքի հետ կապված։ Եվ մեկ դատավոր երկու դեպք է նշել, բայց ինքը ասում է, այս քաղվածքը տվեցին իստերի դալիճում, դատախազը ուզեց, ասես քաղված տվեք, հաջորդ օրը ես որոշումը տվել եմ իրենց։ Իսկ քանի դատավորի հետ եք զրուցել վերաքննիչ դատարանը։ Բոլորի հետ, ովքեր որ իր դատական վարույթ, եւ ես բոլորին այս վարույթը հարուցելուց հետո ասել եմ, սենց խնդիր կա, վարույթ կա հարուցված, նմանատիպ։ Բոլորից մի հոգի ասել, երկու գործ նշելով։ Հա, բոլորը ասել են, չունենք նման պրակտիկա։ Ուշացում։ Այո, չունենք ոչ թե ուշացում, այլ որ քաղվածքով կալանավորել, քաղվածքով անձին կալանքից ազատել, բոլորը ունեն անխտիր, բայց որ քաղվածքի հիման վրա վերցնեն կալանավորեն, նման պրակտիկա, ասում եմ։ Հա, ի՞նչ տարբեր է, դեպքում է մյուս կողմը, ասի քաղվածքով նա տասեք ձեր պատճառաբանությունները ո՞նց է ազատել։ Տեսեք, խնդիրը ստեղ անձի իր հասկացակ մարդուրը, ասա նաև ջրաբեկ դատանը փակել, գները կողմքերը։ Ժողովի դատարանը գործը վարուցի ընդունել, չէ՞, բողոք արդեն պաշտպանական կողմի վարուցի ընդունել, մերժել է վարուցի ընդունել, ոչ թե ժամկետ ինքը, այլ որ ինքը է մերժել։ Որ դեպքում։ Այս տվյալ դեպքում ժողովի դատարանը մերժել է վարուցի ընդունել։ Դե արդեն որոշումը տրամադրելուց հետո է բողոք արկվել, որ մերժվել է, այնտեղ մենք ոչ թե խախտում վերջին հաշվով վերականգնվել է, չէ՞, մարդը ժողովի դատարան դիմելու իրավունք ա ստացել, մարդը դիմել է ժողովի դատարան։ Հա, բայց երբ 45-րդ օրը հետո բողոք ստանալու։ Դե խնդիրը նրա մեջ է, որ մենք 28 օր անձը չի իմացել ինչի համար կալանավորվում է։ Խնդիրը սրան է, մեր խախտումը նա է, որ անձը համալադրությամբ ունի անհապաղ տեղյակ լինելու իրավունք եւ խախտվել է անձի տեղեկացված լինելու իրավունքը, որպես հետևանք սա։ Այսինքն այդքան քաղվածքի վրա չեք ուշադրություն դարձնում, ինչքան որ ինքը կոմպլեքս է։ Այստեղ խնդիր ուշացումն է։ Ինքը խնդիրը մենք Ալիշա, եթե ուշացում չլիներ, քաղվածքը այդքան նշանա, այսինքն հաջորդ օրը ընդունենք որոշումը տալ։ Հա, մենք այդ խախտումը չենք էական համարելու այնքանով, որքանով որ այնուամենայնիվ անձը ժամանակին թեկուզ երրորդյա ժամկետում ստացավ, իմացավ ինչի մասին է խոսքը։ Մենք ունենք նմանատիպ բողոք, երբ որ առաջայացյանի դատարան միջնորդությունը ներկայացվել քաղվածքի հիման վրա, ասում եմ, խնդրում եմ այլընտրանքային խափան միջոց կիրառեք, առաջայացյանի դատարանը չի քննարկում, նիստը հետաձգում է, ասելով որ որոշում չկա, եւ կար որ նույն գործով վճռաբեք դատարանը վարույթ չեր ընդունի, ասելով որ որոշում չկա, չեմ կարող ընդունել։ Այսինքն այս քաղվածքի պրակտիկան, որը որ ձևավորվել է, հանգեցնում է անձանց համար այսպիսի բացասական իրավական հետևանքներ։ Խնդիրը սրան է վերաբերում։ Իսկ ձեր պրակտիկայում եղել է, որ ես քաղվածքով կանանք տամ, ոչ։ Ես միջնորդություն ունեմ։ Եթե հարցեր չունեմ, խնդրեմ։ Ուրեմն հաշվի առնելով այն հանգամանքը, դու կարո՞ղ ես դեպքում հաշվի առնելով այն հանգամանքը, որ հանձնաժողովը որպես կարգապահական պատասխանատվության հիմք ի թիվս այլ հանգամանքների նշել է այնպիսի հանգամանք, որ դատավորը տվել է դատավարական փաստաթուղթ, որը որպես այդպիսին գոյություն չունի, եւ եթե սա
այս հանգամանքի ուրեմն իրավական իրական պրակտիկան պարզելու համար ես գտնում եմ, որ անհրաժեշտ է դեպարտամենտի միջոցով պահանջել դատական պրակտիկայի վերաբերյալ տեղեկատվություն, ինչպես նաև քրեակատարողական համապատասխան վարչությունից անունը այդպես կարող այս պահին չկարողանամ ճիշտ ձևակերպել, պահանջել, թե Հայաստանի Հանրապետության դատավորների կողմից ինչքան վերաքնիչ քրեական կներեք դատարանից, որքան է եղել, որ կալանավորվել են անձինք իրենց կողմից քաղվածքի հիման վրա։ Սա մեր երբ նրանց տրվել վերջնական որոշում։ Սա առաջին է, և երկրորդը ես նաև կցանկանամ, որպեսզի մենք պահանջենք վարույթ հարուցող մարմնից, թե քանի նմանատիպ ժամկետների առումով, խախտման առումով քանի վարույթ է եղել և քանի հաղորդում է եղել և ինչ ճակատագրի են արժանացել այդ հաղորդումները միջդատական վարույթի հետ կապված կարգապահական հանձնաժողովից։ Այսինքն մենք ներկայացնենք այլ դատավորների վերաբերյալ մեր հաղորդումների։ Քանի որ ձեր ունեցել ձեր վարույթը նմանատիպ խախտումներ եւ ինչ ճակատագրին արժանացել։ Հաղորդումներ քանի ատներ է, ինչ է կարելի։ Եվ մեկ նկատ առնում էլի ձեր միջնորդության հետ կապված, եթե խորհուրդը միջնորդությունը առաջինի ավարտեցիք։ Որ ժամանակի մասին էր խոսքը։ Ժամանակահատվածը հունվարի 1-ից մինչև հուլիսի 1-ը։ Հա, հունվարի 1-ից, այսինքն այս տարվա կտրվածքով երևի, քանի որ այս վարույթն էլ այդ ժամանակ հատվածը։ Հա, հասկացա։ Իսկ առարկություն, պարոն Մարաբյան։ Ճիշտն ասած, Ես այն կարծիքին եմ, որ անկախ նրանից այլ դատավորները խախտում թույլ են տվել։ Չէ, հաղորդումն է մեզ շատ հետաքրքիր։ Այո, այո, դրամար է։ Մենք ներկայացնենք հաղորդականության մասին, չէ՞ խոսքը։ Այո, մենք մեր հաղորդումները կներկայացնենք, որպեսզի պարզ լինի, թե մեզ ինչով են դիմել եւ մենք արձանագրել ենք նմանատիպ այլ դեպքերով ինչ լուծում ենք տվել, որպեսզի փառատենք այն հնարավոր թիրախային, ես հասկանում եմ մոտեցումը։ Դա միանշանակ կներկայացվի, բայց եթե անգամ օբյեկտիվորեն գոյություն ունեն այդ քաղվածքները, որոնք տրվել են, բայց որևէ կողմ բողոք չի ներկայացրել, դա ինչո՞վ է օգնելու մեզ իրավիճակին։ Երբ որ կներկայացնեն այդ տվյալները և մենք կհետազոտենք այդ ապացույցը, դուք անպայման հնարավորություն կունենաք ապացույցի վերաբերյալ ձեր դիրքորոշումը արտահայտել։ Ես առարկում եմ այդ ապացույցը ստանալու, որովհետև անպայման ձեր դիրքորոշման հաշվառմամբ մենք մեր որոշումը կկայացնենք։ Դե դրա համար համ իրանցից ենք ուզում, համ ձեզ դեպի բացի դրանից այն հաշվառում։ Մարդը դիրքորոշում է, ասով ասում, ինքը իրականացնում է։ Իմ առարկությունը նրան էր վերաբերում, որ հիմա մենք կարող ենք ունենալ այլ դատավորներ, որոնք ավելի կոպիտ խախտում են թույլ տվել, բայց եթե բողոք չկա, այսինքն հանձնաժողովը հարցը բողոք չէ բացահայտի, դրա մասին մարականային մասին ինչը ձեր վարույթն է։ Հա, մեր վարույթը մենք ներկայացնենք։ Ձեզնից ձեր մոտ։ Այդ առումով առարկություն չի։ Ես առաջին միջնորդության հետ կապված եմ խոսում։ Առաջին միջնորդության իմաստ է, ենթադրենք պարզվեց, որ իմաստ է նա, որ մենք հասկանանք նման պրակտիկա կա թե ոչ։ Տեսնենք ինչ վիճակ։ Առարկում եք։ Կարող է պարզենք, պարոն Մարաբյան, որ ինչ որ մեկը ուղղորդում է, Հորդատությունը պանի, որպեսի կոնկրետ ես դատավորի նկատմամբ։ Հիմա մի ասեք ինչ ենք ինչի համար, հետո կամ բողոքն է, չէ, կարող է, չեմ ասում տենց։ Նա, որոշողը իվերջո խորհուրդն է, ես պարզապես նշածս նայեմ, որ այլ դատավորների մոտ կողմից նմանատիպ խախտումներ թույլ տալու հանգամանքը ինքնինչի բացառում պարոն Սիմոնյանի խախտման հանգամանքը, այդ արդեն ըստ էության։ Բացառի դատական խորհուրդը որոշեց, որ ժամանակ անմիջապես միջնորդությունը բավարարել դատական դեպարտամենտի միջոցով սպանալ վերակնային քրեական դատարանի կողմից 2022 թվականի հունվարի 1-ին մինչև հուլիսի 1-ը ընկա ժամանակահատվածում քանի քրեական գործով քաղվածքի հիման վրա այն անձի կալանավորելու և տեղափոխելու ԿԿՆ-ի հետ, երբ են այդ գործով ուղարկել դատական նախշերը ըստ դատավորների ցեղի։
Երկրորդ դատավորներին մարդիկը կարգապահական համալրի պահանջել է ստանալ այն հաղորդումները եւ դրան վերաբերյալ որոշումները, որոնք վերաբերում են վերաքննիչ քրեական դատարանի կառավարումը որպես խափանմիջոց ընդդեմի մասին որոշումների կայացման դրամատիկ ժամկետների խախտման 2022 թվականի հունվարի 1-ից մինչեւ հուլիսի 1-ը ընդհանուր ժամանակահատվածը ապացուցները ներկայացնում են կողմին տրամադրել երկշաբաթյա ժամկետ։ Ժամկետ ինչքան երկշաբաթ։ Այսինքն հետաձգում ենք։